Տեր Ողորմյան այսուհետ լսելի կլինի Մայրաքաղաքի Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցու տարածքում բավական մեծ շառավղով։ Եկեղեցում ձայնային նոր սարքեր են տեղադրվել, որոնց գործածությամբ պատարակը, ժամերգությունները, եկեղեցական արարողությունները հարակից տարածքի անցորդներին աղոթքի կկանչեն։ Պատարակի որևէ ծիսական արարողության ձայնը դերևս զանգի նշանակություն ունենա եւ էական դերակատարություն ունենա որևէ մարդուն դեպի եկեղեցի գալու, եկեղեցու համայնքի մեջ մտնելու եւ հոգեւոր կյանքի որպես նախասկիզբ հանդիսանալու։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցու հոգևոր տեսուչ Տեր Անուշավան եպիսկոպոս Ժամկոչյանի տնօրինությամբ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Հակոբ Քահանախաչատրյանը համայնքային կյանքի աշխուժացման ուղղված ծրագիր է մշակել, որում տեղ է գտել նաև եկեղեցին մեր տունն է ձեռնարկը։ Ամեն երեքշաբթի 18:00-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում խոկման ժամ է հայտարարված։ Խոկման արարողությունների ժամանակ տարբեր ընտանիքներ, ձեռնարկություններ, մասնակցելով հավաքական աղոթքին, նպաստում են եկեղեցու զորացմանը։ Այս ձայնային սարքերը ձեռք են բերվել Պանդոկ Երևան ռեստորանային ցանցի տնօրինության մասնակցությամբ։ Ցանցի աշխատակազմն ու նրանց ընտանիքները ներկա են այս արարողությանը։ Երբ մի վայր քեզ համար տան զգացողություն ունի, երբ որ գիտակցություն ունես, որ այդ քո տունն է, հետևաբար դու կրում ես ամբողջ իրավունքները եւ պարտավորությունները այդ տան անսասանության, զորացման, շենացման ճանապարհին։ Դրանով արտահայտվում է մարդու կեցվածքը, վերաբերմունքը որևէ կառույցի այս դեպքում եկեղեցու նկատմամբ։ Խոկման քարոզի թեման ընտանիքներ։ Տեր Հակոբ Քահանախաչատրյանն անդրադարձավ Խրիմյան հայրիկի Դրախտի ընտանիք գրքին։ Հայրապետը խոսելով Դրախտի մասին ասում է. «Հնարավոր է իրեն մեղադրեն, որ երկնային արքայության փոխարեն երկրային ընտանիքի մասին է խոսում»։ Խրիմյան հայրիկի բնորոշմամբ ընտանիքներում են դրվում Դրախտի հիմքերը։ Ամեն երեքշաբթի խոկման ժամին հոգևոր երգերը կկատարի հավատամք երգչախումբը, դա նախկին Արարատն է։ Եկեղեցում հավաքվածները Սուրբ Երրորդությանն ուղված աղոթք են անում։ Խնդրում են աշխարհին խաղաղություն, հայ ազգին օգնություն, հիվանդներին բժշկություն, ննջեցյալներին արքայություն։ Խոկման ժամն ավարտվում է քահանաների դասի պահպանիչ աղոթքով, խաչամբույրով ու տերունական աղոթքով։ Աննա Թամրազյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։